Հունիսի 20-ին կայանալու են ազգային ժողովի արտահերթ ընտրություններ, որոնք անցկացվելու են սովորական համամասնական ընտրակարգով, այսինքն քաղաքացիներն ընտրելու են ոչ թե առանձին անհատների, այլ քաղաքական ուժերի։ Ընտրատեղամասում մեզ տալու են քվեաթերթիկներ, յուրաքանչյուրը մեկ կուսակցության կամ դաշինքի անվանումով։ Քվեախցիկում այդ քվեաթերթիկներից ընտրելու ենք մեր համակրած քաղաքական ուժի քվեաթերթիկը, մնացածը նետելով քվեաթերթիկում առկա արկղի մեջ։ Նախընտրած ուժի քվեաթերթիկը առանց դրա վրա որևէ նշում անելու դնելու ենք քվեարկության ծրարի մեջ եւ մոտենանք քվեաթուփին, որտեղ ծրարի անկյունից ցցված քվեաթերթիկի անկյունի վրա փակցվելու է հատուկ հաշվարկվող դրոշմանիշը, որպեսզի այդ պահից հնարավոր չլինի փոխել քվեաթերթիկը եւ կեղծել ընտրողի ձայնը։ Օրենսդրությամբ ամեն ինչ նախատեսված է այնպես, որ մեր քվեն հնարավոր չլինի կեղծել։ Իսկ եթե ոմանք փորձեն կեղծել, ապա դա հեշտությամբ կբացահայտվի ու մեղավորներին կսպասի մինչև 8 տարվա ազատազրկում։ Եվ ուրեմն, ընտրությունների արդյունքները կախված են միայն նրանից, թե որ քաղաքական ուժի քվեաթերթիկը մենք կդնենք ծրարի մեջ քվեախցիկում։ Իրազեկ քաղաքացիների միավորում։